Ողջույն, Factortv-ի հյուրը աստվածաբան նախկին պատգամավոր Վարդան Խաչատրյանն է, բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Հայաստանի անկախության թեմայով Factortv-ում քննարկմանը մի այսպիսի միտք արտահայտեցիք, որ մինչև հիմա հիշում եմ անհաջողությունների պատճառները դրսում որոնելը ոչ մի օգուտ չի բերելու, եթե պատճառները քո մեջ չես փնտրում, բոլոր նրանք, ովքեր ղեկավարել են Հայաստանում և բերել են այս վիճակին, նրանք դավաճանել են ազգի հավատը իրենց հանդեպ։ Կբացեք փակագծերը, պարոն Խաչատրյան, ինչ նկատի ունեք ավելի կոնկրետ։ Եկ ավելի կոնկրետի նկատի ունեմ, որ իհարկե անձինք, ովքեր գլխավորել են Հայաստանը, այսինքն եղել են նախագահ, այսօր վարչապետն է գլուխը հանդիսանում երկրի, նրանք իրենց հանդեպ հավատ են ունեցել, ամենամեծ հավատը եւ Լեոնտեր Պետրոսյանի հանդեպ է եղել, դա բացառիկ ինչ-որ անցում էր իր փողաստպավորությամբ համարյա անջնջելի, որ խորհրդային անհաղթահարելի այդ բաստիոնի դեմ գնում էր մի փոքրիկ Հայաստանը Ղարաբաղով հանդերձ, հանուն Ղարաբաղի, եւ այդպիսի հաղթանակ խորհրդային միության եւ խորհրդային իշխանությունների ուղակի փլուզում։ Այս տեսակետից իհարկե մենք ասենք որևէ հաջորդ ղեկավարով չեն կարող վիճարկել, որ դա իսկապես համաժողովրդական հսկա հավատի ներուժեր, որ իսկ ինչ է սխալ գնաց, պարոն Խաչատրյան, եթե պետության զարգացման տեսանկյունից նայեք, այս 30 պետության զարգացման տեսանկյունից առաջին հերթին գաղափարակիրներ, դա այն ժամանակվա համար բացառիկ երևույթ էր, որ ինքը ուներ գաղափարակիրների թիմ, այդ գաղափարակիրների թիմը տրոհվեց, ինչ որ մի մասը հրաժարվեց ելնելով քաղաքականության այն վեկտրից, որը սպասարկում էր Լևոն Տեր-Պետրոսյանը, մի մասը ելավ նրա դեմ, ինչպես ասենք Վազգեն Մանուկյանը, ասենք եղան սպանություն նույնիսկ եղավ, ասենք Ղարաբաղ կոմիտեի անդամներից, Համբարձում Գալստյանը եւ այլն, այդ ամենը իհարկե չէր կարող նպաստել, այսպես ասենք, իրական զարգացման վեկտրը գործարկելու Հայաստանում, բացի դրանից, ասենք իմ խորին համոզմամբ տեղի ունեցան նաև որոշակի արտաքին քաղաքականության մեջ ռիսկի սակավում, որովհետև բոլորիս համար հասկանալի էր, որ Նախիջևանի խնդիրը Ռուսաստանը ուզում էր այդ ժամանակ, որ լուծված լինի, որովհետև Նախիջևանի ամբողջ երկայնքով սահմանը տապալված էր, խորհրդային միության ժամանակներում ետնում, մոտավոր ետ, մերձավոր ժամանակներում, դա Ռուսաստանի համար բացարձական հասկանալի երևույթ էր, նաշը գրանի ցնազամք է եւ հանկարծ ամբողջովին խորտակված էր, եւ այդտեղ ուղղակի, եթե հիշում եք, նույնիսկ Ռուցկոյը հրապարակավ պահանջեց այդ բանը, եւ այնուամենայնիվ մենք չգնացինք դրան, չնայած այն հանգամանքին, որ գոյություն ունեցող իրավիճակում մեր դեմ, ասենք, սանկցիաներ չկիրառվեցին։ Հիմա էլ Նախիջևանը վերցնելու պահով եք ասում, այսինքն Ղարաբաղի պես չտարափոխվեցին այդտեղ խաղացերը, բացեք, եթե դեմ չեք։ Նախիջևանը նոնսենս է, որ գտնվում է Ադրբեջանի կողմ, դա բացարձակ նոնսենս է, որովհետև դա ստացվել է այսպես, որ երկու կողմ պայմանավորվել են, այլ կողմ եմ ասում հատուկ, որպեսզի պատկերացնենք, չճանաչված Ռուսաստան և հասարակական կազմակերպություն Թուրքիայից, ում գլխավորությամբը սկզբունքային նշանակություն չունի, բայց դա հասարակական կազմակերպություն էր։ Հա, բայց մենք այդքան ուշ չունենք, էլի, որ բարձրաձայնենք, այսպես բողոքարկենք այդ ռուս-թուրքական պայմանագրերը։ Չէ, մի րոպե, ռուս-թուրքական պայմանագիրը բավական բարդ բան է բողոքարկելը, որտեղ այդ պայմանագրերի հիման վրա է Ռուսաստանը ճանաչվել համաշխարհային հանրության կողմից, այսինքն երբ որ երկու պետություն փոխադարձ պայմանագրեր են կնքում, դա կարող է բազիս հանձնել, բայց այդ կամ շատ մեծ, բայց նրանք պայմանավորվել են, որ երրորդ երկրի, այսինքն ազգերի լիգայի կողմից ճանաչված Հայաստանի տարածքը տրվի մի չորրորդ երկրի, որոնք մասնակցություն չունեն, այսինքն ավելի նոնսենս դժվար է գտնել։ Կա այդպիսի դեպքեր, ասենք հարավային Ամերիկայում, ինչ-որ երկրներ գնացել են մեկի դեմ կտրելու համար նրանց ծովից եւ այլն եւ այլն, բայց բոլոր տեսակի պայմանավորվածությունները, բոլոր տեսակի անցումները եղել են ակտորների միջև։ Հասկանալի է, այսինքն 90-ականների Նախիջևանը եւս պետք է թեշկետ դարձվեր այդ պարադայում։ Ղարաբաղում մենք ունենք տեղի բնակչություն, որը հազարամյակներով այնտեղ ապրում էր, Նախիջևանում, բայց ինչ-որ մեծացում էր գնացել, քանակական առումով սակավել էր, բայց
կան կանգնած այնպիսի բաստիոն, ինչպիսներ ձնաբերդը, և նաև սահմանապահ զորքերի բացարձակ պահանջը վերականգնել սահմանը ամեն գնով, բայց մենք էլի չգնացինք, դրան մի գուցեև կային ուրիշ պատճառներ, որոնք մենք չգիտենք, քանի որ դե իշխանությունը միշտ ունենում է նաև լատենտ, աներևույթ, ինչ-որ մի հատված, բայց իհարկե դա էլ կարելի է համարել, որ այսօր մեր առջև կանգնած այդ միևնույն խնդիրը, որ այդտեղից մենք ունենք ծանրագույն վտանգ, հիմա ոչ մեկի համար գաղտնիք չի, որ թուրքական ամբողջ կորպուսներ մուտք գործեցին այդտեղ, այդտեղ հաստորեն բնակրեցին այս ամբողջ պատերազմի ընթացքում, կազմը պատրաստ մուտք գործելու Հայաստանի կենսական տարածքներ, այսինքն մայրաքաղաքից ընդամենը կիլոմետր էր հեռավորության վրա, նո ասենք 10-նյակ կիլոմետր։ Հա, հասկանալ է, բայց մենք չկարողացանք մարսել նույնիսկ Արցախում մեր այդ փրկարար միսիան, հա, փրկել արցախցիներին, ադրբեջանական կոտրածնից արդյունքները պարզ են, չէ՞, պատերազմի արդյունքները ինչով էին պարզ պատերազմի, չէ, հիմա այսօր են պարզ, հիմա պարզ են, ինչա արդյունքը, որպես այդպես, դու գնահատում եք մի կերպ, հավատացած եմ, ես այլ կերպ եմ գնահատում, ես կվերեմ իմ փաստարկները, դու կարող ես վերել ձեր փաստարկները, իհարկե պատերազմական վայրի վերումների մենք ենթարկվել ենք, բայց աշխարհի ներկայիս գերտերությունների համար, չափից ավելի պարզորդեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուղղակի հայտարարությունն արել, որ դա պատերազմ չի եղել Ադրբեջանի և Հայաստանի միջև, պատերազմը տեղի ունեցել Թուրքիայի գլխավորությամբ կոալիցիայի և Հայաստանի միջև, այսինքն միանշանակ մեր դեմ կոալիցիա էր, որի մեջ մտնում էին Թուրքիան, մտնում էր Պակիստանի զորամիավորումները, մտնում էին Քաթարի զորամիավորումները, Իսրայելի հա, բայց մեր ձեռքից տարավ պարոն Խաչատրյան, և մենք չկարողացանք հասնել Արցախի միացման Հայաստանի Հանրապետության կամ անկախությանը, այսինքն մենք տուժեցինք, այսինքն մեր 30 տարի առաջ դրված նպատակը լինելով հզոր պետություն չկարողացանք իրականացնել, և մեր ձեռքից ուղղակի խլեցի։ Ես չեմ կարծում, որ դա վերջնական մի ինչ-որ արդյունք է, հատկապես ներկայիս հարահեղուկ աշխարհի պայմաններում, երբ անգամ գերտերությունները միևնույն խնդրո առարկայի հանդեպ կարող են օրերի ընթացքում իրենց կարծիքը փոխել, և առաջացած այն վտանգի հանդեպ, ինչպիսին է ասենք նոր թուրքական իմպերիայի ձևավորումը Ռուսաստանի քթի տակ մանիպուլյացիոն հնարավորություններով միջին Ասիայում, հա, ես ուզում ինչ դա ես ուզում եմ ձեր միտքը բերել կրկին այդ քննարկմանը, ոչ պոպուլյար ճիշտ ասած միտք է կարտահայտել Հայաստանում այս պատերազմական ստրեսային դրության մեջ, որ հայկական կողմը համաձայն չեք այդ մտքի հետ, որ պարտություն է կրել, ասում ենք, որ կարողացել ենք մեզ դիմադրություն ցույց տալ, տեսեք, սա ինչ-որ կերպ վտանգավոր մոտեցում չի, պարոն Խաչատրյան, ինչու, որովհետև չի ստացվում, ենք կրկին մի միֆ ենք ստեղծում, որ մենք չենք պարտվել այդ պատերազմում, և դա հիմա դուք ասեք, և դա մեզ չի զրկում մեր իսկ դեմքը, մեր իսկ կարողություններ անալիզ անելու այդ պարտավորությունից և ապագա միգուցե պատերազմին պատրաստվելու այդ հրամայականից, այսինքն եթե մենք չենք պարտվել, էլ ինչ խնդիր կա ապագայի հետ կապ։ Չէ, եթե մենք չենք պարտվել, խնդիրը կա վերադարձնել այն ամենը, ինչ կորցրել ենք, չի նշանակում չպարտվել, դա չի նշանակում, որ մենք տարածքային կորուստներ չենք ունեցել, մենք ֆիզիկական կորուստներ չենք ունեցել, այդ ամենը եղել է, բայց եթե փորձում ենք պարզ դիտարկել, թե ինչու այդպես եղավ, ապա դա Հայաստանի մեկուսացման արդյունքներ շատ բանով, այսինքն այն ուժերը, որոնք ավանդաբար Հայաստանին սատարում էին գոյություն ունեցող այս կոնֆլիկտում, թուրքացակում պետությունների և Հայաստանի միջև, այդ պետությունները մի կողմ քաշվեցին, դա մեր պարտությունն էր, որ կարողացան նրանց մի կողմ քաշել, այսպես ասենք, որ դա մեր արտաքին քաղաքականությամբ լուրջ բաստողները կամ սխալները կարող ենք ասել, դրա հետևանքով էր, այսինքն պատկերացումները մի քիչ այլ են, երբ որ դու որոշում ես, որ դրանք այդ երկրները քո հետ են, և ուզեն թե չուզեն քո հետ են, դա այդպես չի, ամեն անգամ դու պետք է բացատրես, թե իրենց շահերի որ մասն ես դու ի վիճակի սպասարկել, որովհետև եղբայրական հարաբերությունների շրջանակը այսօր հասկանալի չէ արտաքին քաղաքականության մեջ, այդպիսի մոտեցումը իր մեջ կրում է խորը վրիպման և սխալների հնարավորություն, որն էլ այս դեպքում արտահայտվեց նույնպիսի հարաբերություններ եղան Չինաստանի հետ, ինչպես տեսակ նա ևս մի կողմ քաշվեց,
Պարսկաստանը առաջիններից մեկը հայտարարեց ուղղակի, որ կամայական մեկը, որը ընկավ սուրբ իսլամական հողը հետ բերելու համար Ադրբեջանի բնակիչներից, մեր մոտ համարվելու է շահիդ, դա առաջին հայտարարությունն է, որը ըստ էության կողմը հոշեց բոլորին, որ Պարսկաստանը սպասարկելու է ինչ որտեղ Ադրբեջանի շահերը։ Նրանք շնորհավորեցին Ադրբեջանին։ Սպասարկում է շահերը, ծրել որ նրա կողմից էլ թիմայա, որ ասենք ինչպես ասում են, սարը գլխով, երբ որ դիտարկում են ընթացքը, որը կարող է բերել նաև ասենք Միջանսկի ստեղծման Պարսկաստանի հյուսիսում, այսինքն կտրել կենսական ճանապարհը հարավ հյուսիս, ինչպես իրենք են պատկերացնում, եւ իրենք էլ գնացին եւ դրեցին այդ խաղաքարտերը, ասենք Պուտինի արչեվ, չէ՞, որ մենք համարում ենք, որ եթե դուք միտք չունեք, մենք ուղակի կմցնենք զորք, դրանք հատվածներ են Պարսկաստանի, ցկից ընդհանրապես, եթե խոսքը վերաբերում է Նախիջևանին, վերջապես փաստացի, ասենք նշվեց մի գիծ, որը շատ խորհրդանշական էր, որ մեզ անհրաժեշտ է, ու երևի թե Ռուսաստանը սպասում էր, որ այդ հարավ հյուսիս գիծը պետք է մուտք գործի Ռուսաստան, ոչ, Պարսկաստանի արտգործնախարարը նշեց Փոթին, այսինքն այնտեղ, որտեղ հասել են, եւ միգուցե մի քիչ էլ անցել են թուրքական ազդեցության այդ ֆլուկտուացիաները, այդ նվաճումը վրացական տարածքի խաղաղ նվաճումը բիզնեսի միջոցով, ֆինանսական ներդրումների միջոցով, եւ փաստորեն Պարսկաստանը հայտ ներկայացրեց, որ եթե դուք չեք կարողանում այդ ամեն ինչը կասեցնել, ուրեմն տվեք այդ հնարավորությունը մեզ, ինչ դժվարություններ արեցին, այսինքն խիստ ծրացում էր Ադրբեջանը այդ 5 պակաս, ինչպես ասում են պատերազմը։ Ահա, դա պետքա 5 պակաս լիներ, որովհետև Ադրբեջանը, այսինքն հիշենք էլի միゃ, որ արտգործնախարարը նույն հայտարարեց, որ Ադրբեջանը խոսում է մեր հետ իսրայելի լեզվով։ Այսինքն Պարսկաստանը հարվածի տակ դնողի, այսինքն երազանքով ապրողի, որ Պարսկաստանը կռմբակոծեն, Պարսկաստանը շարքից դուրս կբերեն որպես հնարավոր վտանգ Իսրայելի համար, այդ լեզվով խոսում է Ադրբեջանը, դեռ ավելին Ադրբեջանը ամեն կերպ սպասարկում է գիծ, որը Իրանի իշխանությունների համար անգամ իր ձևական դրսևորումների մեջ ոչ միայն նկալելի չէ, այլև ընդունելի չէ։ Դե ադրբեջանցիները, եթե նրանց հասարակական քաղաքական գործիչներին լսես, ստրատեգիական հեռանկարում իրենք տեսնում են Իրանի հյուսիսը որպես ադրբեջանական սկորսան տարով։ Այո, այսինքն ընդհանուր պետության մայրաքաղաքը պետք է լինի Թավրիզը։ Այո, հիմա պատկերացնենք էլի դա։ Այսինքն այստեղ Իրանի հետ շահերի համընկտում եղավ եւ Հայաստան ուղղակի շահեց պատահականորեն, հա, այսինքն չէ, դա պատահականորեն ես չեմ համարվում, Իրանը կարող էր աշխատանքը հետ է ուզում էլի, Իրանը միշտ սովոր եղել, որ Հայաստանի սահմանը հարաբերականորեն բաց է եղել իր համար, այսինքն զենք չեն կենդերից տարել տվել Իրանին, բայց այնուամենայնիվ սանկցիաները, որոնք կիրառվել էին եւ խեղտում էին իրանական տնտեսությունը, ինչպես նաեւ ժողովրդի համար ստեղծում էին ծայրահեղ ծանր վիճակ, ենթադրվում էր, որ այդպիսի պատուհանով հնարավոր է մեղմացում, ինչպես միշտ է եղել։ Այս անգամ ասենք կիրառվեցին խիստ սանկցիաներ Հայաստանի իշխանությունների կողմից, որը նրանց համար, այսպես ասենք, դժվար ընկալելի երևույթ էր եւ ինչ որտեղ երևի ցասման բերող։ Պարոն Խաչատրյան, Ռուսաստանը մեզ խոստացել է, որ Ղարաբաղում պաշտպանելու է մեզ, եթե Հայաստանի Հանրապետության տարածքների պաշտպանության խոստում եւ փաստաթղթային ինչ որ հենք կա, չնայած այդ եղել հարցեր կան իհարկե, ասենք Սյունիք Գեղարքունի եւ ներխուժեցին ադրբեջանցիներ, ինչու օրինակ ռուսական ռազմաբազան չգործած, բայց Ղարաբաղի մասին խոսենք, հա, որովհետեւ այս 30-ամյա մեջ ողջ ստրատեգիան այն էր, որ դե գիտեք, ռուսները չեն ուզենա, որ հայկական գործոնը Ղարաբաղում վերանա, թույլ չեն տա, որ Ղարաբաղը վերանա, այստեղ մենք կշահենք, այսինքն ձեռքներս ծալած սպասեցինք այդ ճանաչմանը, հույսներս դնելով Ռուսաստանի բարեհաճության վրա, որ ոչնչացում թույլ չեն տա, դուք ասում եք չպարտվեցինք, բայց մենք կորցրեցինք տարածքներ։ Այո, տարածքներ մենք կորցրեցինք, դա անվիճելի է, բայց այստեղ էլ պարզ պատկերացնենք էլի, որ Ղարաբաղը որպես միավոր
եւ ճանաչված չէ եւ պետք է ասենք որ ռուսների կողմից ճանաչվել են հարվածները Հայաստանի տարածքին հասցված այսինքն այնտեղ հակաօթային պաշտպանության կենտրոնների ոչնչացումը Հայաստանի տարածքներում բոլորը փաստված էին վավերացված էին բայց Հայաստանի դիմումը խորհրդակցություններ սկսելու մասին միևնույն ժամանակ այսպես ասենք էլի հա ինչ որ զենքի քանակությունը որը ստացանք մեծ քանակությունն է չտակցնենք էլի որ դա իրականում մեծ քանակություն է բայց չկարողացանք հասցնել անգամ նպատակին այդ ստացած զենքը ինքը իհարկե բավականին սառը ցնցուղ է կամայական դաշնակցի համար բայց չմոռանանք նաև այն հանգամանքը որ Ռուսաստանը Եվս ուներ խնդիր։ Այսինքն Հայաստանը ստեղծել էր տպավորություն, որ ինքը փոխում է անվտանգության համակարգը։ Այսինքն եթե եղել է ռուսական, հիմա հնարավոր է դառնա արևմտյան։ Կարծում եք եղել են։ Դե այդ ամեն ինչը Երևանի բանը հիմա չէ, ընդամենը եթե անգամ հիշենք, որ պատերազմը սկսվելու մասին, երբ որ խոսակցությունը առաջին անգամ գնաց, հա, պարլամենտում Ну, Լուլիթ Մակունցը անգլերենով, բավականին լավ անգլերենով, ինչքան որ ես իվիճակի եմ հասկանալ, ներկայացրեց եւ այսպես ասած օգնության հավակնությունը այդտեղ բացարձակեր։ Եվ հիշեցնեմ ուղղակի էլի, որ եթե դու որևէ անվտանգության համակարգից կարողապատահի ցույց տաս, որ կարող եմ անցնեմ այլ վեկտորի, եթե անգամ կոդեմ ոչինչ չանեն, այդ համակարգը այնուամենայնիվ կանգ է առնելու քո կենսական շահերը սպասարկելու տեսակետին։ Ահա Խաչատրյան, բայց մենք Ռուսաստանի դեմ ինչ կարել ենք արել, այսինքն մենք Հապկի անդամ եղել ենք, մնացել ենք, ԵՏՄ-ի անդամ եղել ենք, մնացել ենք, այսօր Լավրովը խոսում է, որ Հայաստանը հետաքրքրված է ռուսական դիպրոցներ բացելով, այստեղ ռուսական եկեղեցու թեմ բացեցին, այսինքն անկեղծ Նիկոլ Փաշինյանը ինչքան մեղադրում են արևմտյան այդ գործից լինելու մեջ նա Սիրիա ուղարկեց ճիշտ է ավելի հումանիտար բնույթի բայց զորք հա մի բան որ չեն անում նախկին իշխանությունը այսինքն քայլերին երբ որ նայում ես այդքան էլ արևմտյան չի Նիկոլ Փաշինյանն էլի այսինքն մենք եթե ռուսաստանի հետ աջակցությունից զրկվել ենք միգուցե ոչ Նիկոլ Փաշինյանի քայլերի արդյունքում չէ խնդիր չկա հիմա Չինաստանն էլ ենք զրկվել ելևի երևի թե Նիկոլ Փաշինյանն է ամենամեծ մեղքի բաժինը չի այդտեղ բայց չմոռանանք որ նա ասում եք որ կոնկրետ ինչ որ բաներ եք ասում հա այդ վիճելի չի բայց նաև այդտեղ ամենակարևոր կետը որով գնահատում են այսպես կոչված լակմուսի թուղթը դա հանգուցային պաշտոններում գոյություն ունեցող նշանակումներ է։ Դա թիմի կազմի, այսպես կոչված որակական անալիզն է, որը ուներ իր մեջ խնդիրներ։ Դե Հայաստանը սուվերեն պետություն է եւ կարող է, չէ, իր այսինքն պաշտոններում նշանակել ում ցանկանում է, այսինքն մենք մեզ զգում ենք սուվերեն պետություն, թե չէ։ Չէ, մենք մեզ զգում ենք, ասենք, սուվերեն պետություն, բայց այդ տեսակետից, ասենք, Ռուսաստանը եւս Հայաստանում ունի անվտանգության ինչ որ խնդիրներ եւ ունենալ այդպիսի հանգուցային պաշտոններում անձինք ովքեր իվիճակի են նաեւ գոյություն ունեցող ինֆորմացիան Ռուսաստանի հետ կապված, նրա բազայի հետ կապված եւ հազար եւ մեկ այլ խնդիրներ, ասենք, ներկայացնել նաեւ այն ուժին, որը Ռուսաստանի համար հնարավոր հակառակորդ է, ինչքան էլ ասեն իրենք որ մեր գործընկերները, մեր գործընկերները, այնուամենայնիվ չհասցնենք էլի որ դա իսկապես խնդիր է, իրականում դա հակառակորդ է, եթե դուք ունենում եք, ասենք, այն հանգուցային պաշտոններում, ինչպես ասենք, պաշտպանությունից սկսած նախարարության ավարտած անվտանգության խորհրդով եւ այլն, որոնք պետք է տեղյակ լինեն ամեն ինչից, հատուկ ծառայություններից, այս ամենը չի կարող չազդել որպես կաշկանդանք ռուսական կողմի վրա։ Ես օբյեկտիվ ես անձամբ, ասենք, այդպիսի մետություններ չեմ դրսևորում, բայց մենք հիմա քննարկում ենք ուղղակի օբյեկտիվ, անաչառ չափորոշիչներ ենք փորձում ներկայացնել։ Լավ,
Եթե այսպես նայենք հասարակության դրվածքը այսօր, որոշ հարցերի շուրջ համախմբում տեղի է ունենում, եթե պատերազմ է, բոլորս այսպես մտածում ենք իրար փայփայում ենք, նույնիսկ երբեմնի հակառակորդները իրար այսպես դրական խոսքեր են ասում, աջակցում են եւ այլն եւ այլն, եւ առաջին գծում չի դրվում այդ բաժարումը, դու դաշնակցական ես, թե ԿՊԱ-ական, հենց պատերազմը ավարտվում է, կրկին սկսում են իրար մեղադրել դավաճանության մեջ, հազար ու մի բանի մեջ, մի խոսքով դա այն էր, ինչ տեղի ունեցավ մեզ հետ, մի ուրիշ բան ենք մենք տեսնում, այդ պարակտվածության մտոլորտը նաև որոշակիորեն կոտրում է այդ ստեղծարար մտոլորտը, որպեսզի պետությունը ինչ-որ զարգացման հուն մտնի, հա? Տեր Պետրոսյան, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Արցախի նախկին նախագահներ պատերազմի փուլում հանդիպեցին, մինչ այդ նրանք շատ խիստ այսպես հակառակորդներ են, Տեր Պետրոսյան Քոչարյանի այդ հակամարտությունն են հիշում, այն չանել, որ այդ համախմբվածան կամ միասնական մի խնդի լուծելու պրոցեսը չլինի այս ռոպեական եւ խաղաղ ժամանակ էլ կարողանան քաղաքական ուժերը այս պետության համար աշխատանք տանել։ Ես այս տեսակետից շատ ավելի մեծ ընդգրկում գծի կողմնակից եմ, այսինքն պետք է սպասարկել պարտադիր կարգով քաղաքական ընդհանրական դաշտը։ Սպասարկել ինչ է նշանակում, որ այդ մարդիկ պետք է ներգրավված լինեն հնարավոր քաղաքական ուժագծերի մեջ, այսինքն Հայաստանը ամեն ուղղությամբ ինչ անում, ինչպիսի հնարավոր փաստաթղթեր, որոնք պետական գաղտնիք չեն իրենցից ներկայացնում խորը, ասենք ստանան նաև այդ մարդիկ, ես չեմ պատկերացնում, որ եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ստանա, եթե Ռոբերտ Քոչարյանը ստանա, եթե Սերժ Սարգսյանը, այլ կուսակցությունների ղեկավարներ, որոնք իրենց պատասխանատուները ինչ որ չափով գոնե ապացուցել են, մենք կստանանք այն հնարավորությունը, որ մեր արտաքին շահերի սպասարկման դաշտում կունենանք գործունեության բազմաթիվ հնարավորություններ, այսինքն ժողովրդական դիվանագիտությունից սկսած մինչև անձնական կապերի շրջանակը օգտագործելով ավարտած մենք ունենանք, բայց հիմա գիտեք, այստեղ մի միտք կա, որ ես ցանկանայի առանց ձեր հարցը տալու անդրադառնալ, որ հայերը չեն կարող միավորվել։ Չէ, ես դա չասեցի։ Չէ, ես ուզում ասեմ, որ դա տարածված կարծիքներից մեկն է, բայց ես ուզում եմ ասել, թե եթե հայերը չեն կարող միավորվել, ուրեմն ոչ մեկը չի կարող միավորվել, որովհետև ուրիշ պետություն, այսպիսի մոնոնացիոնալ, որ 99 եւ ավելի տոկոսը լինեն հայեր, նույն լեզվով, միևնույն խառնվածքով համարյա, թե նույնպիսի կողմնորոշումներով շատ բանում, արժե համակարգի գոյությամբ, եթե արիամբ նույնը լինելով հանդերց, մեկ էլ հանգած մենք սկսում ենք խոսալ նրանից, որ դե չէ, չի լինի, դե մենք միշտ, այ ախպեր, այդ մեր թշնամիների ասասն է, դեռ դարե առաջինը լեռների վրա քանդակելա, որ գրելա, ավել ճիշտ գրելա տվել, որ հայերին հաղթել հնարավոր չէ, հայերին կարելի է միայն պարակտել ներսից, դրա համար հայերի դեմ վերջին հաղթական ճակատամարտում ուղարկեց հայկական զորավար, հայ ծագումով զորավար, բանակի մեջ հայկական ինչ-որ գնդեր, ոչ մեծ քանակությամբ, բայց հայկական գնդեր։ Հիմա մենք այս միևնույն բանը այն ժամանակներից, ասենք մեծագրությունից առաջ 4-5-րդ դարից սկսած գիտենք, ու մեկ էլ հանգարց այսօր նույնց ասում ենք, ոչ, այդպիսի բան չկա, մենք կարող ենք միշտ լինել միասնական, մենք ամեն անգամ մեր հակառակորդները չեն կարողացել հաշվարկել հայոց ընդհանրային ընդհանրության ոգեղեն ալիքի վերելքը։ Ես տեսակետից ես Նիկոլ Փաշինյանի բազմից եմ քննադատել, ոչ պետք է ասեմ, որ այն հերոսայնության բարձրագույն մակարդակը, որը դրսևորում էր հայոց բանակը, սկզբից զանգվածաբար, հետո նաև հատվածաբար, միգուցե վերջին հատվածում, վերջին մասում, շատ բանով այն բանի արդյունքն էր, որ Նիկոլ Փաշինյանը եկել էր իշխանության և ստեղծվել էր պատկերացում հասարակության մեջ, որ արդարացիությունն է հաղթել։ Հասկանեք, սա հնարավոր չի։ Տեղի ունեցել ընտրություն, արդարացիությունը հաղթել է, այսինքն նախորդող իշխանությունների հանդեպ վերաբերմունքը, որը շատ դեպքերում նման էր, որ մխաշաղախամբի նման չոկած են եղել ժողովրդի կրծքի վանդակին,
այստեղ այլ իրավիճակի էր վերածվել, որը այդպիսի բարձր, որովհետև ամեն երկրի, կներեք խոսքս կիսատ թողեցի, ամեն երկրի պաշտպանվածության աստիճանը նրա բնակիչների հայրենասիրության և երկրի արդարացիության մեջ է։ Քանի որ կար, դեռևս դժվար է ասել, թե արդարացիության որ մակարդակում էր երկիրը, բայց կար այդ հասարակական պատկերացումը, այդպիսի դրսևորում եղավ։ Մենք այդ ամեն ինչից չենք խոսում, դա շատ զարմացնում է, որ մենք չենք խոսում։ Ես գտնում եմ, որ պետք է ամեն ինչը իր տեղը դնել։ Կան սխալներ, պետք է ասել սխալներ։ Գոյություն ունեն, եթե դրական ինչ-որ ելևէջներ, դրանք ևս պետք է, որովհետև այս ամենը, եթե մենք չենք ասում, եթե մենք շեշտադրումները չենք կատարում, ապագայում նորից նույն քարի վրա մենք սխալվելու ենք, սայթակելու ենք, ընկնելու ենք։ Այսինքն ոչ արդարացի հասարակարգ կառուցելը նաև մեզ բերեց այս գլոբալ աղետի առաջ, հա, պարոն Խաչատրյան։ Ինչպես դա ազդեց բանակի վրա։ Այ տեսեք, օրինակ, երբ որ տարիներշանակ խոսքեր գնում այն մասին քննադատություններ, որ պետք չի թալանել բանակը, էլի, մի հատ դադար եք, ասենք, զինվորների ուտելիքի մի տվեք ձեր խոզերին, կամ հազար ու մի բան, էլի, այդ բենզինը մի գողացեք եւ այլն եւ այլն, այդտեղից ասում են թուրքը տեսնում ուրախանում է, հա, այսինքն ինչ-որ պաշտպանիչը գմբեթեր առաջացնում, ինչպես անարդարությունը քայքայեց մեր պաշտպանունակությունը։ Արսնեմ, ասենք, ատա ոչ աստված, դուք ունեք հիվանդություն, և այդ հիվանդությունը չեք ախտորոշում, որպիսի թշնամիները չիմանան, հիմա դրանից լավ առնելու։ Ես վնասվում եմ։ Վնասվում եք, որովհետև դուք էլ չգիտեք այդ ինչ է, հասարակությունն էլ չգիտի, հասարակության պահանջները այս տեսակետից խմբավորված չեն, ուրվագծած չեն, և կիրարկման մեջ գոյություն ունեցող թերությունները հաղթահարելու համար քայլերը այդքան երևացող չեն։ Ես գտնում եմ, որ պետք է անցնել նաև լուրջ ռեհաբիլիտացիոն փուլ մեր բանակը։ Ես ինչ-որ բաներ փորձեցի անել, բայց սկսեց, ինչ-որ ինչպես ասում են, բան էլ է, այդ ռուսերեն լավ խոսք կա, շիխարդա, պաշտոններից հանել, պաշտոններ փոխել և այլն, ներքին ինչ-որ խրդրժության տիպի բաներ, հիշենք էլի, բանակը դա սրբություն է իրականում։ Բանակը, եթե դու չես ուզում պահել այն մակարդակի վրա, ինչ մակարդակի վրա, որ անհրաժեշտ է քո բանակին, դու ուրիշի բանակն ես պահելու, ով կմտնի քո տարածքները, ով արդեն քեզ կպարտադրի։ Ինչով եւ մենք զբաղված ենք եղել, այդ շեշտադրումները եւ գնահատականները չկան այսօր, պարոն Խաչատրյան։ Այսօր կա հետեւյալը, դու դավաճան ես, ես հայրենասեր, հետո դուք եք ինձ ասում, դու ես դավաճան, ես եմ հայրենասեր, այսինքն այդ գլոբալ սինթեզը եւ գլոբալ վերլուծությունը չի արվում, որևէ քաղաքական ուժ, որևէ գործիչ չի նստում եւ իրերը իրենց ես նաեւ ներկայացնում քաղաքական ուժ, այտենց չի, ես այսպես ասեմ, Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահն եմ եւ հրաժարել ենք մասնակցելու ընտրություններին, որովհետեւ համարում ենք, որ այդ ընտրությունները իրենք տեղով փորձանք են, այսինքն պատերազմական վայրի վերուներից հետո գնալ աղճատման երկրի, յուրաքանչյուր մեկը ձեռք բերի իր էլեկտորատը, ինչպես ասում եք, թույնի մյուսի դեմ, մյուսի էլեկտորատի դեմ, մեզ այդպիսի վակխանալյան Հայաստանի ներսում, այդպիսի սատանայի խրախճանք, ինչպես ասում են, իրականացնելը, իրագործելը անթույլատրելի էր, մենք պետք է քայլ առ քայլ առաջ գնայինք, հարթելով դրանից առաջ գոյություն ունեցող ոչ մեծ հակասությունները, ոչ այդքան մեծ, ինչքան այսօր են, դուք ճիշտ եք ասում, այսօր փոխադարձ փաստարկներ ուզում են չլսել անգամ։ Այո։ Այսինքն սա ծանր բան է, որովհետև սրանից հետո մնում է մենակ մի բան։ Ճշգրիտ ժողովրդի և պետության փրկության օրակարգը դնել սեղանին, որից հետո բոլոր կողմերը պետք է ցույց տան իրենց վերաբերմունքը։ Եվ դա անել բաց հրապարակ էկրանների և կամերաների առաջ, այդ խցիկների առաջ։ Ոչ մի լատենտ բան էլ պետք չի անել այս տեսակետից։ Թող ամեն մեկը երևա ինքը ինչ է իրենց ներկայացնում, որքանով է նվիրյալը այս ժողովրդի։ Վարմունքով, ոչ թե սոսկ խոսքերով։ Դե թույնի չափաբաժին այսօր այնքան է ներարկված մեր հասարակության մեջ, որ այդ
հանուն պետության միասին մտածելու թեկուս, հա, խոսելու կարողությունից մարդկանց զրկել են, պարոն Խաչատրյան, համացանցում ուղղակի կարելի է այդ պատկերին առել։ Ես տեսնում եմ, ես համարում եմ, որ դա ողբերգություն է իհարկե մեր ժողովրդի համար, այդ հնամենի բացառի ունակություններով գործերի մեջ ճարպիկ, աշխատասեր եւ այլն, եթե փորձենք գումարել միագումարի մեջ, այս ժողովրդի արժանինքները շատ բարձր են, չեմ ասում, որ բոլորից բարձր է կամ Քավլիցի ազգայնամոլության մեջ էլ չենք, էլի, բայց այս իրավիճակը հարիշ չի այդ ժողովրդին, որի հասկան գիտական անգամ ներդրումներով արլեցուն է գիտության բոլոր աստիճանները, մարդկային կոշիկից սկսած մինչև համահաստղերը։ Բայց եկեք խոստովանենք, որ այդ ժողովուրդն վերափոխման կարիք ունի իր արժեքային հենքը, պարոն Խաչատրյան, ինչ նկատի ունեմ, որ մենք այլևս ինքներս մեզ չխափենք, հա, դուք համալսարանական մարդ եք, փող են տալիս չսովորելու համար շատ դեպքերում, փող են տալիս բանակից ազատվելու համար, այսինքն կեղծ ինչ որ միջավայր ենք նաև մենք սնուցում քաղաքացիներս մեզ համար, կաշառելով եւ կաշառվելով ոստիկան դատա, որ այսինքն սա մենք ենք, չէ՞, պարոն Խաչատրյան, բոլորը գիտեն, որ այդ երևույթները կա, այ ինչ վերափոխման պետք է գնա ինքը հասարակությունը, եթե մենք ուզում ենք, ես երկու բան կասեմ, այդտեղ թույլ տվեք մինչեւ վերջ ուղակի ասեմ, առաջին բանը դա նա է, որ նո կոնֆուցիուսին նույն հարցը տալիս են, ասում են, դա ճիշտ է, որ հնարավոր չի անբարո հասարակությունը դարձնել բարոյական, ասում են, ոչ, դուք սխալվում եք, եթե կայսրը եղավ բարոյական եւ անփոփոխ, ինչպես հյուսիսային բևեռային աստղը, որը ցույց է տալիս ուղղությունը մարդկանց երկրի վրա ապրողների, անգամ դրամական պարգևի համար կաշառք չեն վերցնելու, դրամական պարգևի դիմաց կաշառք չեն վերցնելու, եւ մեկ էլ հիշացնեմ, էլի ես վերջերս իմ ձեռքն ընկավ ինձ լուրջ զարմացրեց, էլի մի երկրորդական հոդվածում, որը երևի թե ուշադրությունը շատերի վրիպել է, Նիկողայոս Ադոնցի, մեծն Նիկողայոս Ադոնցի վերլուծությունը հայ ժողովրդի պատմության մասին, ասում է, հայ ժողովրդի պատմությունը հասկանալու համար չի կարելի կարդալ որևէ պատմիչի, պետք է կարդաս բոլոր պատմիչների, վերլուծես ու դու կհասկանաս հայ ժողովրդի գաղտնիքը, անգամ այն ժամանակ, երբ նա փշրված է, ենթարկվել է գենոցիդների եւ թվում է, թե այլևս ողնաշարել չկա, որ ոտքի կանգնի, եթե եկան նրա բարոյապար կեշտ ղեկավարները, ասեցին գնանք կենացում պայքարի, դու կզարմանաս, թե ինչպես բոլորը մեկ մարդուպես ոտքի կանգնեցին այդ փշրված վիճակից ու գնացին այդ պայքարին, այսինքն ըստ նրա, ըստ մեծ այդ մտածողի, բարոյապար կեշտ ղեկավարների կարիք ունի միայն հայ ժողովուրդը, ուրիշ ոչինչի, հավատացնում եմ ձեզ, ոչ ֆինանսների, այսպես որ մենք ասում ենք պարբերաբար, էլի, եթե հաշվի առնենք, որ ընդհանրապես աշխարհում մեկ հայ ժողովուրդը վերահսկում է 1 տրիլիոնից ավելի դոլար, ինչի մասն է խոսքը, էլի, հիմա եթե խոսքը վերաբերում է, ասենք, տարածքին, հա, իհարկե, այս տարածքը կարող եք համարել քիչ, բայց Իսրայելից մեծ է, չէ՞, տարածքը, այո, եթե վերցնենք, թե իսկ գիտություն ունի, հավատացնում եմ ձեզ, մենք պետք է խնամենք, գորովանք հանդես բերենք մեր այն գիտության հատվածների հանդեպ, որոնք մնացել են դեռևս ողջ, որոնք համաշխարհային նշանակության են եղել եւ պահպանել են այդ որակները, մենք ունենք խմբեր գիտական, որոնք այսօր էլ աշխարհի համար, այսպես ասած, երկնքից իջնող մանանայի կարգավիճակով են, ընդհանրապես որոշ տեղերում որոշ անձին կարող են, մեր մոտ խմբեր կարող են իրական այդ խմբերը, մենք միակ բանը, որ ունենք իրականում, այդ բարոյապար կեշտ ղեկավարություն ունալը, որը հասարակության համար կասկածելի որևէ կերպ չլինի եւ հնարավորինս հասարակական դաշտի սպասարկումը ճշգրիտ ուղությունների վրա, կլինի լրագիտությունը, կլինի կրթությունը, կլինի առողջապահությունը, թե որը, այդ ամենը պետք է թաքցված չլինի որևէ կերպ եւ որևէ մեկը պղտոր ջրում զուգորսալու փորձեր չանի, որովհետեւ մենք արդեն հասել ենք այնտեղ, որտեղից միայն կարող ենք
ծայրահեղ լարումների գնով դուրս գալ պատվով։ Այսինքն պետության ապագայի տեսանկյունից կործանված չի Հայաստանը։ Չէ, չէ, ոնց կարող է կործանված լինել, մենք շատ ավելի ծանր իրավիճակների մեջ ենք եղել, եղելով ընդհանրապես պետականությունը չենք ունեցել իհարկե դա խայտառակ երևույթը, հա, երբ որ նայում եք, որ տարածաշրջանի ամենազորեղ ռազմական ուժը երկու իմպերիաներ փորձում են փոշիացնել, էլի, եւ փոշիացնել ինչպես, ու բյուզանդականը մի քիչ ավելի քիչ, որտեղ հայերը շատ են այնտեղ, իսկ պարսկականը ու տալով բարձրագույն պաշտոններ իր ներսում հայկական այրուձին, այսպիսի փոշիացման ենթարկելով, կլանելով, այսինքն ավելի շատ փոշիացման ենթարկելով, որից հետո դուրս են գալիս հարավից նոր տիպի նվաճողները, արաբները դուրս են գալիս, որոնք չունենել հետևակ, միայն հեծելակ է ու ջախջախում են, որտեղ ոչնչացրել էին հայկական հեծելակը, իսկ այ բյուզանդիայում, որտեղ այդքան էլ մեծ չէ շատ այդ կորուստը, վերջին հաշվով 742 թվականին ակրոհինի դաշտում արաբական հեծելակը կրեց ծանրագույն պարտություն։ Ուզեք Մուհամեդի մահվանից անցել էր 100 եւ ավելի տարի։ Պերիֆերիկ թեթևակի մի պարտություն ա եղել։ Թեթևակի, այներ պարտություն չի եղել, ոչ ոքի ու ավարտվել։ Ուացի ճակատամարտա։ Եվրոպան համարվում որ ծնվել է այդ ճակատամարտից։ Այստեղ մենք կասեցրել ենք այդ նվաճումները։ Քաղաքակրթությունը կոմունիկատիվ ժողովրդի մեր ջանքերի արդյունքում վերականգնվել է։ Մենք այս ամեն ինչ թողնում ենք մի կողմ եւ փորձում ենք այսօրվա առօրյայի շրջանակում ինչ որ բսկտոցների միջոցով ինչ որ բաներ, ու ցենց ասենք էլի, իսկ ցանկանալով լավ պատկերացնենք էլի, որ այդ այսօրվա փոթորկուն օվկիանոսը իրականում այսօր փոթորկուն քաղաքական օվկիանոսում են գտնվում բոլորը, անցնելու է միայն Հայաստանանով նավը, ինքը որևէ փրկարարական նավակ նրա վրայից այս օվկիանոսը չի անցնելու։ Կամ մենք բոլորով միասին պարսկը պատկերացնենք, որ Սփյուռքի հայության փանդերց մենք այս նավն ենք սպասարկելու, որը կոչվում է Հայաստան, պողպատե ձեռքերով ղեկը բռնողներ պետք է լինեն, իրական էլիտա պետք է լինի, ոչ թե այն էլիտան, որը մենք բուծել ենք այս 30 տարին եւ ինքը իրենից չի ներկայացնում դիմադրունակության որևէ աստիճան, նորից ինչ որ փորձել հարմարվել, սա ավելորդ ժամանակի ծախս է այսօր։ Շնորհակալ եմ ծրության մասին Խաչատրյան հրավերի համար։ Factortv-ում հյուրընկալել ենք Վարդան Խաչատրյանին։